Ո՞վ է ամենակարևոր մարդը խոհանոցում։ Իհարկե շեֆ խոհարարը։ Առանց նրա համաձայնության ոչ մի գործընթաց չի կարող կատարվել։ Նա խոհանոցի ղեկավարն է ու պատասխանատուն։ Ունի բոլոր իրավունքները խոհանոցի հետ կապված որոշումների ընդունման առումով։ Նա ղեկավարում է խոհարարական թիմը, մշակում ճաշացանկ, ստեղծում հեղինակային բաղադրատոմսեր, հետևում է խոհանոցի անխափան և ճիշտ աշխատանքին։ Շեֆի որոշումները չեն քննարկվում, այլ կատարվում են։ Այս ահռելի աշխատանքը իրականացնելու համար պետք է լինել փորձառու, հաստատակամ, ճկուն, արդարացի և փոքր-ինչ հոգեբան։ Ինչպես հասկացանք, շեֆ խոհարար լինելը դա միայն համեղ կերակուր պատրաստել կարողանալը չէ, այլ շատ հմտություններ պահանջող քրտնաջան աշխատանք է։ Աշխարհն ունի այնպիսի շեֆ խոհարարներ, ինչպիսիք են Ժոել Ռոբյուշոնը, Պոլ Բոկյուզը, Ալեն Դյուկասը, Գորդոն Ռամզին և այլն։ Իսկ ո՞վ է ըստ ձեզ լավագույն շեֆ խոհարարը Հայաստանում։